Հաջորդը նախապատրաստվի Արթուր Հովհաննիսյանը։ Սիրելի հայրենակիցներ, եթե երեք չեք հետևել երեկվա քննարկումներին, մի բան եղավ, երբ հիմա ընտրվում է Վահագն Ալեքսանյանը որպես ազգային ժողովի փոխնախագահ եւ հնարավորություն կար հարցեր տալու, ես հարց ուղեցի մի բանի հետ իմիջիալոց առանց վիրավորանքի, զուտ նաեւ հնարավորություն տալով միգուցե ինչ որ ինֆորմացիա սխալ է տիրապետել, խոսք գնում էր նրա մասին, իբր ես փոքր տարիքում, ինչ որ իմ հարցերը անձնական լուծելու համար օգտագործել եմ պետական իրավապահ մարմիններին, ավելի կոնկրետ որ նա ասել է ԱԱՑ ալֆա։ Մի խոսքով նման անհետեցություն հնչեց եւ ես սպասում եմ որ օրինակ մարդ կարասի օրինակ չեմ իմացել կամ ներողություն էլ չէ, գոնե ասի միգուցե սխալվել եմ, այդպես եմ լսել, բայց այսպես հակառակը քմծիծաղով, հակադիր մեղադրանքներով ու միջևերջ պնդելով որ նման բան եղել է, անկեղծ շատ ալնում որ զարմանում ես, իսկապես անկեղծ զարմանում ես, լավ ոնց է կարելի էլի, իսկապես ոնց է կարելի, այ այդ ձև, բայց մյուս կողմից ասում երևի հենց դա է եղել, սենց առաջ գնալը կուսակցության ներսում իշխանության մեջ երևի այդ որակներն որ գնահատվում է, ինչևէ չկարողանալով գտնել հարցից պատասխանը, դիմեցի հիմա ընդունված է, չէ, արհեստական բանականության օգնությանը, բառացի հարցրել եմ, հիմա կընթերցեմ, ինչպես բանավիճել մարդու հետ, ով որպես փաստարկ իր հայտնած տեղեկությանը ասում է բոլորն են ասում։ Ուրեմն պատասխանը կարդամ, ինչ է ասում, ինչ է առաջարկում արհեստական բանականությունը, ասում է, եթե մարդը որպես իր ասացի հիմնավորում օգտագործում է բոլորն են ասում, ապա նա սովորաբար դիմում է տրամաբանական սխալի, որը կոչվում է հանրաճանաչության փաստարկ, լատիներեն argumentum ad populum։ Այն, որ շատ մարդիկ ինչ որ բան են ասում կամ հավատում են դրան, ինքնին չի ապացուցում, որ դա ճիշտ է։ Ու նաև ինչ որ առաջարկներ անում, ասում է արդյունավետ արձագանքելու համար կարող ես հանգիստ հարցեր տալ օրինակ, ովքեր են բոլորը, կարող ես նշել կոնկրետ աղբյուր կամ ապացույց։ Եթե նույնիսկ շատ են մարդիկ այդպես կարծում, ինչով է դա ապացուցում, որ դա ճիշտ է։ Կա հետազոտություն, տվյալ կամ փաստ, որը հաստատում է ասածդ։ Ասում է կարող ես նաև բերել պարզ հակաօրինակ, օրինակ ժամանակին գրեթե բոլորն էին կարծում, որ Արեգակը պտտվում է երկրի շուրջ, բայց մարդկանց մեծամասնության կարծիքը փաստ չէր։ Հիմա տպավորություն չլինի, որ սա զուտ իմ հետ կապված անձնական թեմա է, դրա համար եմ այսքան խոսում, չէ, ըստ երևույթին սա ընդհանուր նաև քարոզչական գիծ է, որը մենք տեսնում ենք երկար տարիներ, այսինքն մի բան հրամցնել, այնպես անել, որ բոլորն այդպես մտածեն ու ի վերջո փաստարկների դաշտից դուրս գալ, բոլորն իրար ասում են, դե սաղ էլ գիտեն, էլի բոլորն էլ այդպես են ասում, այս անհեթեթ պատասխան է։ Ու հաշվի առնելով, որ նաև տվյալ անձը փաստորեն քարոզչության ժամանակ PR-ի համար էր պատասխանատու, էլ ավելի այս փաստարկը բան է դարձնում ու մնացած մյուս այս տարածվող ու գեներացվող ստերի հետ կապված որոշակի բարձաբանում է տալիս։ Երեք իմ խոսքից հետո Վիլեն Գաբրիելյանն այստեղ չի, բայց խոսեց նաև իմ մասին, ես լսել եմ իր ելույթը եւ այսպիսի բան կար, որ ասում է, ինձ թվում է Լեոն Քոչարյանը իսկապես հավատում է եւ անկեղծորեն չի հասկանում ինչ է եղել կամ բան։ Տեսեք, ես իհարկե չեմ վերապրել այդ ամեն ինչը, ես չեմ ուզում եթե ես փորձում եմ ինչ որ բան ավելի վերհիշել, ոնց որ մյուս կողմի դիրքորոշում ներկայացնել, սա չի նշանակում, որ ես չունեմ այդ էմպաթիան, այդ ամեն ինչը վերապրած մարդկանց հետ կապված։ Եվ երբ որ ես ուրիշ կոնտեքստի մեջ ասում ես հպարտանում եմ շատ ձեռքբերումներով, որը եղել է հորս հետ կապված, սա չի նշանակում, հետո պետք է աղավաղել, որ դուք հպարտանում եք մարդի մեկով, ոչ ես չեմ հպարտանում։ Ես ինչպես կարող եմ հպարտանալ նման ողբերգության հետ կապված։ Մեծ ողբերգությունը ի վերջո մարդկային զոհեր են եղել, բայց սրա շրջանակում շատ ցավալի է, որ ամեն պատմություն, ամեն ինչ ընդհանրապես ունի երկու կողմ։ Եվ երբ որ օրինակ ինչպես այսօր Անդրանիկ Քոչարյանը խոսում էր, դեպքեր էր նկարագրում, բայց այդ կիսաճշմարտությունները, ոչ լիարժեքությունը բերում է հենց նրան, որ ի վերջո բոլորը ասում են մի բան, որը կարող է մեղմ ասած այդքան էլ այդպես չի։ Օրինակ ինչ է ասում, ասում է Քոչարյանը եկավ Ռուսաստանից, բանակը հավաքեց եւ ինչ որ հրահանգներ տվեց։ Բայց ախր դրան նախորդող բաներ են չի եղել։ Բեմահարթակից հնչում էին պաշտպանության փոխնախարարների անունները, կոչ էր արվում նրանց միանալ, կար խմորումներ նույն երկրապահում, այսինքն այդ օթից չի եղել ու խնդիր է եղել պահելու
բանակը քաղաքական process-ներին ներգրավելու։ Ես հիմա շատ չեմ ուզում խորանալ, եկել ասի, որ ու նաև ձեզնից մարդիկ էստեղ ասցին, որ իսկապես չեմ կարծում, որ հանրությունը դա է ուզում մեզնից, բայց ամեն դեպքում նույն ֆիլմի հետ կապված բանը բերվեց։ Այդ ֆիլմում նաև կան իհարկե անճշտություններ, օրինակ ոստիկանական մեքենան իբր վրաերթի ենթարկել մարդկանց, որ իրականում այդպես չէ։ Հիմիկվա քննչականն էլ դա հաստատել է, որ դա այդպես չէ, ավելին այդ Վիլիսի մեջ նստած ոստիկանը ծեծվել էր ցուցարարների կողմից ու նաև իրենց խլել էին իր տաբելային զենքը։ Հիմա լավ, վատ, ես այստեղ զուտ հարցը նրանում է, որ այս փաստական տվյալները նաև պետք չէ աղավաղել։ Ես այդ իրադարձությունները համարում եմ ողբերգություն ու նաև ուզում եմ հիշեցնել Նիկոլ Փաշինյանի խոսքը, ով ասել է, որ մարտի 1-ը չի բացահայտվելու, դեռևս 2018 թվականի փետրվարին, եթե չեմ սխալվում, ասել է չի բացահայտվելու մարտի 1-ի գործը, մարտի 1-ի սպանողները այնքան ժամանակ, քանի դեռ իշխանության են կազմակերպիչները։ Հիմա 8 տարի դուք իշխանության եք։ Ոչ մի հատ սպանության հետ կապված չկա բացահայտում, ինչը շատ ցավալի է։ Բայց 8 տարի դուք իշխանության եք։ Իսկ ինչ վերաբերում է Հռիփսիմե Գրիգորյանը ներկայացրել մի այդ վճռների մասով, մի այդ վճռի ինքն էլ եկավ, ձեր անունը տվեցի եկաք, մի այդ վճռի մասով հիմնական մեխը մի այդ վճռի այն էր, որ պետությունը բավական ջանք չի գործադրել սպանությունները բացահայտելու համար։ Հիմա եթե մեր հետ եք համատում, այս ընթացքում 2008-ի մարտի 1-ից մինչև այս ժամանակաշրջանը հայրս եղել է նախագահ 40 օր։ Դուք եղել եք 8 տարի, նաև այդ տեսանկյունից ու իմիջիայլոց նաև միջազգային այս ամեն ինչի կոնտեքստում միջազգային կառույցների զեկույցներ եք խոսում, նաև պետդեպի զեկույցը ու նաև այս բանում համատեքստում, հա, ոստիկանական բռնություն եւ այլ, օրինակ կոնկրետ իմ դեպքով, որի մասին ես խոսում եմ, ոչ մեկը չեք արձագանքում, իմ դեպքով ԱՄՆ պետդեպը զեկույց է հրապարակել, որտեղ անվանական իմ անունը գրված է ոստիկանների բռնության հետ կապված։ Մինչ այսօր գործը հարուցված 2023 թվականից, որտեղ ես ճանաչված եմ որպես դուժող ու մինչև այսօր չկա ոչ մի ոստիկան, ու այստեղ տեսանյութերը ամեն ինչը արկա է, այսինքն դատաբժշկի եզրակացությամբ եւ ամեն ինչով, բայց այս մասով էլ պարոն օրինակ Վահագն Ալեքսանյանը ասում է, այստեղ ես չեմ էլ կարծում, որ սխալ են արել, ամեն ինչ օրենքով են արել։ Չգիտեմ, կարծում եմ խոսքին ավելի արժեք կտա ու նաև հետագա խոսքին, երբ որ այս ակնհայտ բաների հետ կապված խոսացվի, ասվի, այստեղ խնդիր չկա։ Հիմա նաև խոսվեց իմ այսպես հիմնական շեշտադրումը օգնականի հետ կապված դեպքներ, որ ես դատապարտում եմ, ես շատ վատ եմ զգում, որ այդ դեպքը եղել է, բայց ես ինչի նաև այդ ժամանակ չեմ արձագանքել, որովհետև միանգամից գործ էր հարուցվել, պետք է լիներ կալանքի նիստ եւ փաստաբանները խնդրել էին, որ միգուցե դա կալանքի նիստի վրա ունենա որոշակի ազդեցություն եւ ես հետ մնացի, բայց դրա հետ կապված իմ օգնականը, ով նաև իմ ընկերն է, լավ տղա է, լավ մարդ է, իր բացատրությունները տվել է եւ սա չի արվել որպես լրագրող, իմիջիայլոց գործը դատարանում է 3-ից 6 տարի, ուզում են Արտուրին մեկ հարվածի համար դատել, սա այլ հարցի բան է։ Տեսեք, մյուս մասով ինչպես հա ձեր նոր պատգամավորներից կներեք Միքայել Խաչատրյան, հա հարգելի Միքայել Խաչատրյան, ձեզ չգիտեմ խորհուրդ կամ բան, զոհերի հետ կապված մի արեք այդ համեմատությունը ձեր իշխանության ու այն ժամանակվա, այստեղ ոչ մի ձևով չեք կարող դուք շահեկան դիրքում լինեք։ Այս իշխանության ժամանակ եղել են հազարավոր զոհեր, ու հետո Նիկոլ Փաշինյանը կանգնում ասում է, որ այդ զոհերը կարող էին չլինել, արդյունքը կլիներ նույնը։ Ու դուք համեմատում եք մի ժամանակաշրջանի հետ, որը ամենախաղաղն էր։ Եթե նույնիսկ մի զոհ ա եղել այն ժամանակ, դա շատ վատ է, բայց զոհերի թիվը, մարտական զոհերի թիվը եղել է 92 10 տարվա կտրվածքով։ Եվ երբ որ դուք գալի ասում եք, ես ինչից եք խոսում, հիմա 2 տարի է չեն կրակում, իմիջիայլոց նույն այդ բանը ասում էին մինչև 2020 թվականի 44-օրյա պատերազմը, այսպես չէ, հուլիսյան դեպքերը, այս քարոզչական թեզը գնում էր չեն կրակում։ Աստված դա երբեք չկրակեն, բայց խնդրում եմ մի խեղաթյուրեք։ Այս մասով հաստատ շահեկան դիրքում չեք հայտնվելու։ Այլ արձագանքերը բաներ կար, բայց երևի թե առիթ կընձեռնի դեռ
այս օրերի ընթացքում։ Շնորհակալություն։ Արթուր Հովհաննիսյան, նախապատրաստվի Տարան Չախոյանը։